Հայաստանի Հանրապետական Կուսակցության կառավարման շրջանում մենք ՍԵՊԱ ենք ստորագրել, որի որը հիմա ուզում են ջրել, որի մեծ մասը իմպլեմենտացված էլ չի, սրանք չեն իմպլեմենտացրել։ ՍԵՊԱ-ն տալիս է ինստիտուցիոնալ բարեփոխումների շատ լուրջ հիմք։ Հələ մի հատ այն ինչ որ ՍԵՊԱ-ում ստորագրված է, դա մի հատ կատարեք։ Դա հիմա դա կջրեն, ուզում են ՍԵՊԱ-ն հիմա իրենք իրենց ձեռով թաղելու են։ Իսկ ՍԵՊԱ-ն մենք ստորագրել ենք նախ եւ առաջ, դա ուզում ասեմ, նախ եւ առաջ եւ մեծապես նաեւ այն պատճառով, որովհետեւ ՍԵՊԱ-ում Եվրոպական Միության բոլոր պետությունները եւ նրանց պարլամենտները քվեարկել են մի փաստաթղթի օգտին, որտեղ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի պարտադիր իրացումը ամրագրված էր։ Եվ Սերժ Սարգսյանի դիվանագիտական հաջողությունը նաև դրանում էր, որ Եվրոպական Միության առանց բացառության բոլոր պետությունները, նույնիսկ Հունգարիան, որի հետ մենք այդ ժամանակաշրջանում չունեինք դիվանագիտական հարաբերություններ, այո, նույնիսկ նրանք կողմ քվեարկեցին ՍԵՊԱ-ին, նույնիսկ Հունգարիան, որի ղեկավարը ունի բավականին դրական հարաբերություններ եւ Էրդողանի հետ եւ Ալիևի հետ, պարլամենտի մակարդակով վավերացրեց մի փաստաթուղթ, որտեղ Արցախի ժողովրդի ինքնորոշման Դե հիմա ուզում են, դա եմ ասում, հիմա խնդիր է դրված, ինչ որ գործընկերային թուղթ են ուզում ստորագրեն նոր համագործակցության ՍԵՊԱ-ն ջրելու համար։